Armer փողեր գինոս ես Սուրբի Եղիցի անուն քո Եղեցի արքայություն քո Եղիցին կամ քո որպես երգինես եւ երգրի ասած մեր անաբազորդ դուր մեզ այսօր եւ թող մեզ զբարդիս մեր որպես եւ մեկ թողումք մերոց բարդաբանած եւ մի դանիրս մեզ ի փորձություն այլ փրկյազ մեզի չարե զիքոյ արքայություն Եվ զորություն եւ փառք Հավիտյանս Հավիտենից ամեն Մեծով ու փոքրով Մեծավորով ու փոքրավորով հասույով ու տհասով Շնորհակալության, երախտագիտության խոր զգացումով այսօր ազգուին ծնդրադիր երկրպագության ենք կենում հիշատակի առջև մեր այն մեծի, ում վիթխարի ու շողշողուն արևը բարձրացել է 100 տարի առաջ։ Վեհորեն բարձրին մեր համազգային ու մարդկության, այս հայ ընտանիքի ձգտումն էր ինքը և առնչումը այդ վեհին ու վերին։ Լուսամիտ, երանաշնոր, զգայասիրտ ու տիրական։ Նման անհատների հայտնությունը պատկառանքի սարսուռ է անցնում մարդկանց ու ժողովուրդների միջով, նորում ու հորդացնում է հասարակության երթը առհին ու հավիտենական տաճար։ Եվ միշտ ու ամեն անգամ նոր ու նորոգ շուքախորհուրդ է տալիս տաճարն իրեն։ Անցյալի ու ապագայի, անձնականի ու ընդհանրականի, ազգայինի և համամարդկայինի, ժամանակավորի և հավերժականի մեկ և ընդհանուր սահմանին կանգնած, նա ժամանակավորից պատմականություն է պահանջում և հավերժականից ներկայություն, համամարդկայինից ստույգ հայեցիություն է պահանջում և հայեցիից համամարդկայինություն, ինչպես որ էր և է առաքելականությամբ և առաքելությամբ։ Ինչպես գիտեք, ես Ռումինիայում ծնված Բուխարեստ քաղաքում 1908 թվականին, այնտեղ մեծացած, իմ ողջ ուսմունքը մինչև համալսարան եղած է ռումինական, ես սիրում էի երդասարդ վարտապետեի, սիրում էի առանցին մանկալ շուգաներ մտնել, փողոցում խոսել հայ բարձ մարդկանց հետ, և ահա այսպիսով ես կարող եմ ասել իսկապես վերածնվեցի, կարող եմ ասել զաստված փնտրելու ճանապարհի վրա ես կդա Սուրբ Էջմիածինը, և այդ օրվանից իմ անձը, իմ կյանքը, իմ ողջ հոգեկան աշխարհը նույնացավ Սուրբ Էջմիածնի և հայրենիքի քաղաքարների հետ։ Եվ այդ հոգեկան վիճակով է, որ ես կարծում եմ կարողացա իրագործել իմ կաթողիկոսական քաղաքական շրջանին այն, ինչ որ ծանոթ է ձեզ։ Ես երախտաբարդ եմ ճակատագրին, որ ես սխալ ուղղությամբ չարաշնորթվեցի և մնացի հարազատ զավակը իմ սիրեցյալ մայր ժողովրդին։
նա երկար ու գեղեցիկ կյանք ապրեց։ Ահա այս ասելու համար նա հարկավոր է ասել, որ կարճ ու գեղեցիկ կյանք ապրելը հեշտ է։ Արված փոքրիկ գեղեցկությանը բարի մարդիկ իրավացիորեն հավելում են նաև այն մեծ գեղեցկությունը, որ արվելու էր, սակայն չարվեց։ Այնինչ կյանքը լի է այլ օրինակներով։ Նա ապրեց երկար ու գեղեցիկ կյանք և մարեց մեզ համար անընկալելի։ Նրա լուսավոր գործի անմահության հետ մենք արդեն փայփայում էինք նաև անձի հարատևության զգացումը։ Ավերված անին կար, գոշի խաչքարը, և զվարթնոցի մնացորդները կային, և նրանց մեջ կար հին մեծ խարույկի տակ մոխիրը, հին մեծ ինքը, որ մեզ խոստանում էր նրանց պես լինել հավիտենական, և որի շուրջ մենք ճերմանում էինք։ Ասելու համար, թե փարքը նրա ուսերին բերչը դարձավ, նախ պետք է ասել, որ փարքը հեծնելու տեղ չի գտնում այն ուսերին, որոնք արդեն բեռնաբարձ են գործի ծանրությամբ։ Ասելու համար, թե խոսքը ներշնչող էր, իսկ կերպ ակնածալից, պետք է ասել, որ բովանդակ իմաստնությունը պարապ թափարոք չէ, իսկ վարքն ինքնին կերպ է։ Իսկ ինչ ասենք, ասենք Երանի, Երանի, և Երանի նրան, ով նրա օրինակով, ինչպես որ ինքը մեր մեծ նախնիների օրինակով, ազգի միության խորուրդն ու խորհրդանիշն է լինելու, և այր մարդու իր տիրական ներկայությամբ մենք իշխանաբար հպարտ, այրորեն սուսպ, զինվորաբար կորովի ենք մնալու, ինչպես որ էինք վեհապարի կենդանությամբ, ինչպես որ վեհապարի վարքն ու կերպարն էին պարտադրում մեզ։ Երանի վաղվա այն մանկան, ու միջից դարձյալ նայելու են այս աչքերը։ Ձեզ մաղթում եմ ուժ և երանտ, գորով, կաչություն, նաև երբեմն համբերություն, զգացմունքների ազնվություն, հարաջ ընթացեք լավատեսության, հարաջ ընթացեք ինքնավստահության, հարաջ ընթացեք շրջահայեցության և հարաջ ընթացեք իրավաշտ հերադեսության։ Ուղտ կադարեք, մեն զավակներդ օգոստապար բիդի գերդեն նոր արշալույս, ամեն։ Մահը թարնում է նախերքանքը հավիտենական կյանքի։ Հիսուսի հարության ավետիսով մենք բոլորս ոգեշնչվում ենք խաչապայտի վրա նրա զոհաբերության խորհրդով և նրա աղտությամբ, ընդդեմ մահու։ Ինչ լավ է, որ մենք հայերս քրիստոնյա ենք։